Այսօր ժամին հրատապ ավտոլայվով եմ եթեր մտնում։ Անկեղծ ասած, այն աստիճան եմ ջղայնացած, որ դաժե չգիտեմ, այս լայվի արդյունքում ավել պակաս բաներ կխոսեմ, թե չեմ խոսի, առիթ կտամ, թե առիթ չեմ տա, բայց ճիշտ ասած թքած ունեմ դրա վրա, թքած ունեմ դրա վրա, որովհետև ասենք այն ինչ որ մի 10-15 րոպե առաջ լսեցի, պրոստը շոկային է։ Հերթական շոկային է ու դրանից ավելի շոկային է, որ մտածում ես, որ անընդհատ շոկային ինչ որ անընդհատ շոկային բաների մեջ ես ու արդեն սովորական է սկսում դառնալ, անընդհատ։ Լայվը բացեք, նայեք։ Ռոման Երիցյանի, փաստաբան Արցախից, մինչ այդ խոսեցինք Ռոմանի հետ։ Ուրեմն ինչ էր անել։ Մի արցախցի կին, տուն տեղը կորցրած, եղբայրը զոհված, 5 երեխեքի տեր, երեքը անչափահաս, մեկը մանկահասակ, կրծքի երեխա, ինչ որ մի, չգիտեմ, կայքում որտեղ ինչ ինչի տակ, ենթադրաբար գրել է այս անասունին, դե արու մի ասա, երկրի ղեկավար կոչվածին, այդ կուկուռուզ ուտողին, վերաբերյալ ենթադրաբար բռնության կոչ։ Okay, ընդունենք, թե գրել է բռնության կոչ։ Սխալ է գրելը, բայց գրել է։ Գալիս են մութ ընկնելուն պես ոստիկաններով, այնպես չի որ իրանց լավ են պահել, սենց ասենք, էլ մանրամասները չեմ ասում, երեխեքին վախացնելով, նոր հաճնից են, ոնց որ նոր հաճնից են։ Այս կնոջը ձերբակալում են, տանում են, հասցնում են Դիլիջան, թեխի Դիլիջան, չգիտեմ։ Էական էլ չի։ Հեռու տեղ։ Բռնության կոչի գրառման հետ կապված։ Հիմա մարդը, որը որ ամեն ինչ կորցրել է, եղբայր ա կորցրել, հայրենիք ա կորցրել, ամեն ինչ կորցրել է։ Մի բան էլ կարող է ավել գրի։ Ինչի համար եք բերում տանում ձերբակալում։ Մեղադրանք եք առաջադրելու, կանչեք մարդուն, մեղադրանք առաջադրեք, տանեք դատարան, հա։ Ինչի համար եք գալի մտնում տուն երեխեքին վախացնում։ Ու գիտեք խնդիրը որն է։ Այդ մարդկանց հետ չի ասելիքը, ոնց եղավ որ հասավ դրան, որ սա արդեն նորմալ է դիտվում։ Չի խոսվելու սրա մասին, ընտրապայքարից է խոսվելու։ Ոնց եղավ որ սրան հասավ։ Ինչի պետք է սրան հասներ։ Այդ խեղճ կինը անզորությունից ու չգիտեմ ինչից, խի պետք է սենց բաներ գրեր, խի պետք է սրան հասներ, որ մի հատ էլ հիմա ինչ որ մեկը տենց կդատապարտի, չի դատապարտի, կգրի, չի գրի, խի։ Նայում ես ընդդիմադիր քաղաքական ուժի հավաքը, բանա, նախընտրական միջոցառումը։ Այսքան ժամանակ մեզ ճղեցինք, ասեցինք, լավ, գոնե քաղբանտարկյալների մասով մի հատ ճակատ ձևավորեք։ Իմ ու քոն որ չլինի։ Իմ ու քոն որ չլինի, իմ քաղբանտարկյալ։ Նայում ես, տեսնում ես, մարդկանց անուններ են տալի, երկու հոգի էս պահի դրությամբ ունենք, երեք հոգի ունենք էս պահի դրությամբ։ Բանտային կալանքին ու բանտում։ Մեկը Աշոտ Երկաթը, ազատազրկում պատժատեսակի ներքո, քաղբանտարկյալ ենք համարում բոլորս։ Մյուսը, բնականաբար, Բագրատ Սրբազանը, երրորդն էլ Վազգենը մեր Սաղաթելյան։ Ասենք ինչի են մարդկանց անուններ տալի մենակ մի մասին, օրինակ։ Փոքր օրինակ եմ ասում, ուղղակի հիշեցի պահի տակ։ Այս սենց է ալնում, որ կուտակվում է կետ, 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 հասնում է եսին, որտեղ խի պետք է այդ կինը անզորությունից, չգիտեմ, այդ սխալ բանը կամ ավել բանը, չգիտեմ, եղել է, չի եղել, ընդունում եմ, որ եղել է։ Ինչի պետք է դրան հասնի։ Ինչի պետք է հասնի նրան, որ մի հատ, չգիտեմ ով, այսօր թերթում էի կարդում։ Ասում է Մոլոտովի կոկտեյլ եմ նետել բանի ԱԱԾ-ի շենքի վրա, որ մարդկանց սթափության կոչ անեմ։ Ինչի պետք է մարդիկ այս միջոցներին, այս ծայրահեղ միջոցներին դիմեն սթափության կոչի համար։ Ինչի՞։ Լավ, սենց մենք ունենք հասնելու։ Հիմա սա էլ նորմալ ենք համարելու։ Հետո հաջորդ օրը եւս մի բան, ինչ ուզում են անում են ու նորմալ ենք համարում։ Եվրոպացի դիտորդներ են գալի, հիբրիդային չեմ անում ինչ։ Ափաշկեարա այս խայտառակությունները չեն նկատում, հիբրիդային, եսիմինչ, եսիմինչ, որ քաղաքական խաղեր եւ այլն։ Մարդկանց ճակատագրեր են, մարդիկ ամեն ինչ տուն տեղ կորցրած։ Ու անընդհատ էս ատելության ու թշնամանքին են դի։ Վստահ եմ, որ արցախցի չլինեն, սենց չէին վարվի։ Տարեք գիշերվա կեսին հասցրել են երեխեն էլ հետը։ Քանի ժամ պահել են, հետո բաց են թողել, չգիտեմ, բերել հասցրել են, թե չեն էլ բերել հասցրել, էդ էլ չգիտեմ։ Թե թողել են փողոցում, չգիտեմ։ Ու իրանց մասին չի խոսքը։ Խի պետքա ոնց եղավ, որ սրան հասավ։ Մի տարի առաջ սենց բան չէին կարա իրանց թույլ տային։ 2 տարի առաջ вообще չէին կարա թույլ տային։ Սթափության կոչ դիտեք սա, չգիտեմ ինչ դիտեք։ Ուզում եք ոչ մի բան էլ մի դիտեք, բայց մարդ պայթում ա ներսից ախր։ Ռոման Երիցյանի լայվը լսեք։ Այս այս քայլ առ քայլ հասանք սրան, քայլ առ քայլ, կես քայլ, կես քայլ, կես քայլ, կես քայլ։ Մի փոքր հաջողություն ա լինում, ուրախանում ենք, լավ ենք անում, ուրախանում ենք, բայց պետք չի ուրախանանք իրականում։ Ինչին, ինչի վրա ենք ուրախանում։ Մարդիկ էմոցիոնալ վիճակում ինչեր են անում։ Ինչի պետք է այս էմոցիոնալ վիճակում հայտնվեին։